Մարտի 23-ին Երևանի Պետական Բժշկական Համալսարանում տեղի ունեցավ ռեսպիրատոր միության կոնֆերանսը, որն իր մասշտաբով առաջինն էր։ Մոտ կես տարի առաջ մեզ բոլորիս մոտ, որոնք բացի նրանից, որ մասնագիտական առումով անընդհատ առնչվում ենք, մենք իրա շատ հարգով եւ սիրող ընկերներ ենք եւ կոլեգաներ ենք, զրույց մեջ ընդհանուր մի միտք ծագեց, որ արդյոք մենք կարող ենք ստեղծենք մեկ նյութ, գտնենք մեկ նյութ, որի մասին մենք բոլորս համարժեք կարողանանք մեր խոսքը ասել, մեր կարծիքը ասել։ Այդ խմորումները տևեցին մոտ 2 ամիս, որից հետո մեզ մոտ ծաղկեց, բուսնեց, առաջացավ մի ցանկություն ստեղծել դասախոսությունների մի շարք, մուլտիդիսցիպլինար դասախոսությունների, որտեղ մենք մասնագետներս, որոնք շրջանցվում ենք եւ առնչվում ենք ամեն օր բրոնխիալ ասթմայի հետ, կկարողանանք մեր կարծիքը հասել այդ ծանրագույն պաթոլոգիայի մասին, այդքան բան։ Այսօրվա կոնֆերանսի թեման նվիրված է բրոնխիալ ասթմայի տարածվածությանը, ալերգիկ մեխանիզմներին, ախտորոշման եւ բուժման նոր ցոր մոտեցումներին։ Բավականին կարևոր է, երբ որ հանդիպում են մի քանի մասնագետ եւ քննարկում են նույն խնդիրը մի քանի տեսանկյունից։ Կոնֆերանսին մասնակցում էին տարբեր պրոֆիլի մասնագետներ։ Հատկապես առաջնային ուղակի բժշկների համար այն կարևոր էր, քանի որ աստմայով հիվանդները առաջինը դիմում են նրանց եւ հենց նրանք էլ իրականացնում են հիվանդության վարման առաջին փուլը։ Կոնֆերանսի արդյունքում մենք ունենք ամենահամալիր պատկերը բրոնխիալ ասթմայի, որովհետև թե ախտորոշման, թե բուժման, թե անհետաձգելի օգնության մեխանիզմների վերաբերյալ կար դասախոսություններ։ Տարբեր մասնագետների մեկտեղումը, փորձի փոխանակումը թույլ կտա բժիշկներին այսուհետ ճիշտ վարել հիվանդությունը, իսկ անհրաժեշտության դեպքում գոնե ճիշտ ուղեկրել համապատասխան մասնագետի մոտ։ Քանի որ վերջին տարիներին ալերգիկ հիվանդությունների կտրուկ աճ է գրանցվում, եւ ալերգիկ հիվանդությունների մեծ մասը կազմում բրոնխիալ ասթման, հատկապես երեխաների միջավայրում, բացատրությունները տարբեր են, կան ժառանգական նախատրամադրվածություն նա բրոնխիալ ասթմայի զարգացման այդ գործընթացում, կա շրջակա միջավայրի գործոնների առկայությունը եւ ալերգիկ տեսանկյունից բրոնխիալ ասթման այն հիվանդությունն է, որը պայմանավորված է տարբեր տեսակի ալերգեններով։ Ամենատարածված ալերգեններն են համարվում տամփոշուտիզը եւ տնային կենդանիները։ Քանի որ հիմա արդեն մոտենում է գարունը եւ ամառը, ամռան շրջանում ավելի շատ տարածված է ծաղկափոշին որպես ալերգեն եւ բավականին հաճախ դեպքեր են լինում բրոնխիալ ասթմայի, որը զարգանում է հենց ծաղկափոշու նկատմամբ, այսինքն եւ ունի խիստ սեզոնային ընթացք։ Ախտորոշման եւ բուժման մոտեցումները բրոնխիալ ասթմայի ալերգիկ տեսանկյունից մի քիչ տարբերվում են ընդհանուր ասթմայից եւ ավելի շուտ ոչ թե տարբերվում են, այլ իլրացում են լինում ընդհանուր բուժման եւ վարման գործընթացում։ Իմ դասախոսությունը վերաբերում էր ճիշտ բուժման մոտեցումների ժամանակակից հավասարտությունների վրա հիմնված դեղաբուժման մոտեցումների։ Ռեսպիրատոր միությունը գործում է 2016 թվականից եւ բազմիցս Վիկտորիա Քսալթինգի աջակցությամբ ունեցել է դասընթացներ, կոնֆերանսներ, ուսուցողական սեմինարներ, որոնք եղել են շուրջ 12-ը 2.5 տարվա ընթացքում։ Այսօրվա միջոցառումը է իր տեսակի մեջ առանձնանում էր մասշտաբի առումով, որը կարծում եմ շարունակական բնույթ է կրելու, քանի որ մենք ունենք հուսալի աջակից, իդեմս Վիկտորիա Կոնսալթինգի, եւ մեր հետագա պլանները ռեսպիրատոր միության հետ կապված մասնագիտական վերապատրաստումներ, սեմինարներ, մաստերկլասներ, հուսով եմ դրանք շարունակական բնույթ կգրեն։ Երկար ժամանակ մենք աշխատում ենք ոչ ինտեգրացված. Ալերգոլոգները, թերապևտները, ընտանեկան բժիշկները, պուլմոնոլոգները, պեդիատրները, բոլորը ունեն իրենց ընտրված ուղղությունները, ընտրված դեղամիջոցները, նպատակն այն է, որ ինտեգրացվենք։ Նպատակն այն էր, որ գանք համաձայնության տարբեր կարևորագույն հարցերում, հիմնականում բնորոշումը ասթմայի, ինչ է այսօր ասթման, որովհետև ես ունեմ 40 տարիների փորձ
Եվ այդ 40 տարիների փորձը այսօր ես ուզեցի ներկայացնեմ որպես պատմական, այսպես անալիզ, եւ համոզվենք նրանում, որ այսօր այդ արդիական հարցերը պահանջում են մեզանից այլ մոտեցում, որ այնինչ որ արդիական էր 80-ականներին, 90-ականներին, հիմա ապրում է որոշակի կրիտիկական մոտեցում։ Պետք է համաձայնության գանք եւ պարզենք։ Պարզենք, թե ոնց ենք անելու, ինչ ենք անելու եւ ինչ դեղամիջոցներով ենք անելու։ Ինձ համար նաեւ շատ մեծ կարեւորություն ունի մարզերում իրավիճակը։ Ես միշտ մեկնում եմ մարզեր, միշտ կազմակերպում եմ արտագնա ուսուցում եւ կարծում եմ, որ ապագան դրա մեջ է։ Մարզերի բժիշկները, հատկապես ընտանեկան բժիշկները, ընդհանուր պրակտիկայի բժիշկները պետք է իրազեկ լինեն նեղ մասնագիտությունների, ուղղությունների հաջողություններին, եւ կարծում եմ, օգտագործելով մեր փորձը, մյուս ասոցիացիաները նույնպես կկարողանան իրենց ուշադրության տակ պահել մարզային առողջապահական հիմնարկները, մարզային ամբուլատորիաները եւ օգնեն առաջնային բուժօգնության եւ ամենակարևորը կլինիկական կանխարգելիչ բժշկության կայացմանը Հայաստանում։ Այս ձևաչափով բժշկական քննարկումները թույլ են տալիս համալիր մոտեցում ցուցաբերել այս կամ այն հիվանդության ժամանակ եւ տարբեր մասնակիցների միջև ստեղծել փոխկապակցված համագործակցություն։ Ուստի նմանատիպ կոնֆերանսները, որոնք միտված են բարձրացնելու բժիշկների պատրաստվածությունը, պետք է լինեն շարունակական, ինչն էլ ուղղակի նպաստում է առողջապահական համակարգի բարելավմանը։